Արեմտյան Հայաստանի վեդագան հերոստագայանի լուրերու հերտական թողարկումն է։ Փարի օր։ Այսօր մենք լրահոսսը։ Հայկական ինքնություն, լոմեր։ Արցախի մանրադեղանունները, շահումյան։ Բաքվի զինուժը Փագաձե Գորիսի Ստեփանագերտ Մայրուղին, Աղավնո եւ Ձեղ քյուղերուն միջեւ Արցախի ներքին ցորձոց նախարարություն։ Շրջափակման պատճառով լիսակորցիները զրկված են խմելու ճուր ունենալու հնարավորութենեն։ Արևմտյան Հայաստանի մեջ 77 բնապահպանական գազམ་երբություններ գոչ կուգեն բայคารիլ քիմիական նյութերով շրջակա միջավայրի աղտոտման թեմ։ Դերսինի Ալևիները նշած են Կառնանամուդի ավանտագան դոնը։ Արդաշատ Մայրաքաղաքը դիտարնաբադ մամշակութային արքելոց։ Ինչպես հայտնի է, Անցիալին ቦշա դղամարթոց հիմնական աշխատանքը եղած է մաղախորձությունը։ Boşa գիները աշխուժ թեր ունեցած են ընտանիքի նույնաբես ապահովելու կորձին մեջ։ Անոնք անցյալին դունե-դուն շրջելով գվաճարային իրենց ամուսիններուն բادرաստանաց մաղերը եւ այլ մանր աբրանքներ, կամ ուղագի որևէ բան գխտրեին դանդերերեն։ Իսկ ի՞նչ մասնակիտություններ ունին այժմ boşաները արևմտյան Հայաստանի մեջ։ Լոմդեր միության հիմնադիրներեն մեկը պատմած է, որ Արդվին նահանգի դարածքին բնագող Բոշաները քաղավորաբար ընդկրկված են յենթագարուցված կային մարմիններու մեջ, Գաշխադին թեի քորձարաններու, նաև Սեփագան wołordի մեջ։ Կան մասնակիտությամբ Ոստիգան, Ուսուցիչ եւ Գոշկագար Լոմեր։ Այստեղ հատկապես մեծ թիվ կգազմեն ուսուցիչները։ Օրինակ, միայն Արդանու գավարին մեջ 40-ը ավելի ぼշա ուսուցիչ կաշխատի։ Փայց այնու ամենայնիվ անոր խոսքով թրքական ղարավարության մեջ թե pédagogan թե սեփական ոլորտներու մեջ աշխատանքի ընդունելու ժամանակ Այլենդրակ ունենալու բարակային նախապատվություն بِ դիդան ոչ թե Լոմերուն, այլ ուրիշ ցեղային խումբերու պատկանող անձերու անգախ անոնց մասնակիտական ունակություններն են։ Շահումյան Շրճանը Արցախի Հանրապետության վարչադարածքային միավորը գգազմե, որը դնքրկե երկրի հյուսիսային եւ հյուսիսարևմտյան massը։ Շրջանի վարչագանգետրոնը քարվաճար քաղաքն է։ Շահումյան շրջան ունի բազմաթարիա պատմություն եւ հարուստ է պատմամշակութային, բազմատիվ եւ բազմաձակ հուշարձաններով։ Այն փնագեցված եղած է դակավին վաղնջական ժամանակներե, որոնց մասին գվգայեն դարածքին մեջ հայտնաբերված հնագույն հուշարձանները։ Շրջանի գյուլիստան քյուղին մոտ կգտնվի Սուրբ Ամենափրկիչ վանքը։ Քյուրեն 3 կիլոմետր հեռու Գուլիստանի գիսավեր բերթը, որ եղած է Գուլիստանի Մելիքներու նստավայրը, բահբանված էին թղյակներու փնագելի շենքերը եւ եգեղեցվո ավերակները։ Շահումյան քաղաքին մեջ կգտնվեր Սուրբ Աստվածածին եգեղեցին։ Քաղաքեն հարավ 3 մանգունգ գիսավեր բանկը, Բուզլուխի մեջ եգեղեցի, Մոդագայկա Սուրբ Մինաս ուխտադեղին, Հայ Բարիսի մեջ ավերակ եգեղեցի եւ Նահադակ Մադուրը Very shiny match եկեցի եւ այլն։ Շրջանի հյուսիսարևելյան մասը 1992 թվականեն գկծտվի Բաքվի զինված ուժերու վերահսկողության ներքո։ Տեղի դե հայտնակցությունը շուրջ 20000 դար հանված է։ Իսկ հարավարևմտյան հատվածը, Խարվաջարյան հատվածը, ըստորակրված յերագոմ համացանակիրով Երևանի ղարավարության գողմե Բաքվի իշխանության զինված ուժերուն հանձնված է 2020 թվականի նոյեմբերի 25-ին։ Բաքվի <դի ահապեկչական իշխանությունները մարտի 30-ի շերը փակած են Գորիսի Ստեփանագերտ Մայրուղին, Աղավնո և դեղ քյուղերուն միջև։ Գահիտնի Արցախի ներքին գործոց <ժորես> <ժորես> նախարարությունը <ժորես> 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 Արդեն ադրաստ է փակված Ջանաբարը Շրջանցող Սյունիք մարզի Դեղգորինցոր ծամակային նոր Ջանաբարը, որը կმიანայ 2022 թվականի օգոստոսին շահագործման հանձնված նոր գոր Գորնիցոր հինշեն Ջանաբարին։ Դեղգորինցոր նշված Ջանաբարի զածկուտաբատման աշխատանքները Հայաստանի Հանրապետության Կոգմե ընդածկի մեջ են։ Տեղ գորնիցոր ցամակային ճանապարը երթևեկելի է եւ հաշվի առնելով Արցախի շարունակվող շրջափակումը անով հնարավոր է իրականացնել Արցախի մարտահրավերան մադագրարումները ռուս խաղաղապահներուն եւ ղարմիր խաչի միջազգային գոմիդեին գողմե այդ ճանապարը Արցախի հանրապետության սահմանին հակարի քեդի գամուրջին մոտ կվերահսկվի ռուսական խաղաղապահ զորագազմին գողմե նշված է, է հաղորդակցության մեջ Արեմտյան Հայաստանի ղարավարությունը բազմիցս անդրադարձած է Բաքվի իշխանություններուն գողմե բռնազավթված հայկական տարածքներու հարցին եւ անոր գողմե դարվող ցեղասպան քաղաքականության։ Մայրուղի փագումը անոր Վարդեր Սեւորումներն 1-ն է։ Արեմտյան Հայաստանի ղարավարությունը ի թեմս նախակա Արմենակ Աբրահամյանի արդեն թիմաձե միջազգային գարույցներուն բահանջելով հետամուտ լալ իրենց կողմե ընդունված որոշումներուն Բաքվի իշխանություներուն կողմէ Արցախի լիագադար շրջափակման պատճառով գդերված են Շուշի շրջանի Լիսակոր համայնքի Ժանաբարային գաբը, այրակաղակ Ստեփանագերդի հետ, որուն պատճառով ճրամադագրarum փակբաժնետիրական ընդերցան մասնակիցները չեն գրնար լուծել քյուղի вороկման եւ խմելու ճուրի հարցը։ Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցի ընթացքում Լիսակորի համայնքապետ Գագիկ Նասիբյան դეგեկացուցած է, որ մինչև ադրբեջանցիներու գողմեջ Ջանաբարի փակվիլը, вороկման եւ խմելու ճուրի մադագարարման ուղությամբ լայնածավալ աշխատանքներ իրականացված են, բայց քանի որ անոնք չեն ավարտած, այս սպահուդությամբ ճուրի խնդիրը գշարունակե arachnahert մնալ։ Այն ավելի լուրջ է, քան քյուգին աշնամին վերահսկության տակ գտնվելը, որովհետև մարտիկ հողը մշակելով գρνան քոյա դével։ Դնամերց հողամասերը գմշակվին, բայց չուր չկա որբեսի ворокվին։ Արդեն հաստացած են որոշ մշակապույսեր ցանել əсаձեն ասիբյան։ Համայնքաբեդը նշաձե որ բնագիճները հաստատակամ են, չեն ընկրգիր եւ գշարունագեն իրենց դկնաչան աշխատանքով շեն բահել քյուգը։ Միայն թե խաղաղությունը լա։ Բոլոր մտահոգությունները հաղթահարвін, մենքal շարունակենք ավելի մեծ նվիրումով արարել մեր հայրենիքին մեջ։ Ընդհանրացուցած է Գագիկ Նասիբյան։ Արեմտյան Հայաստանի Հանրապետությունը Արցախի վերաբերյալ իր ընդունած օրենքով ամրակրացե որ Արցախ ինքնավար մարզ է, որ ունի ինքնակառավարման իր ցեփական մարմինները։ Մենք կհարգենք Արցախի ժողովրդի Գամարտահայդությունն ու <body> բادرաստենք որևէ օկնություն ցուսափերել մեր բնիկ ժողովուրդին։ Անհրաժեշտության բարակային Արցախի ժողովուրդին Գողմե առաջին իսկանջի բարակային մենք որ միշտ կհետևենք իրադարծություններ ու զարգացման անհաբապ պիտի հասնենք օկնության Փռնազարտված արևմտյան Հայաստանի մեծ շրջակա միջավայրի գենտանիներու իրավունքներու պաշտպանությամբ զբաղող 77 գազագերբություններ եւ արմիություններ քราวոր հայդարարություն դարաձած են երկրաշարժեն յետք քիմիական նյութերու վտանքի մասին Հայդարարության մեջ ընդգծվա ձե, որ պետք է ճաշտանել բնությունն ու մարդու առողջությունը հատկապես երկրաշարժից կդարվող քանթման աշխատանքներուն մեջ արգա ասպեստի վտանգեն։ Հայդարարության մեջ նշվա ձե, որ քանթման եւ շինարարական աղբը հերացնելու ժամանակ քիմիական նյութերը խառնված են օթին, հողին եւ ծուրին հետ։ Հայդարարության մեջ նշված բահանջները հետեւյալն են։ Քoyածած շինարարական աղբը պետք է թափի բացարապես հadouկ նշանակված դարածքերու մեջ, հագարակ բարակային անհաբաղ պետք է թատրեցվին քանտման աշխատանքները։ Հանրության պետք է դրամատրվի զեգույց քան թված եւ վնասված դուներուն մեջ ասբեստի եւ այլ վտանգավոր նյութերու արգայության մասին։ Ասպէս եւ վտանգավոր այլ քիմիական նյութեր բարունագող շինարարական աղբը պետք է առանձնացվի եւ հերացվի հাদուկ մշակված մեթոդներով եւ բահբանվի այնպէս, որ անգետ չվտանգվի մարտոց գենսունագույթুনা։ Պետք է ստեղծվի thapiածիկ համաձեւ համագարկում, ներկայ հրavelով բاداسխանադու մարմինները, հատկապէս շրջակա միջավայրի եւ քաղաքաշինութեան նախարարությունը, փնաբահբանական գազագերբությունները եւ արհմիությունները։ Դերսիմի արևիներու հավatքին համաձայն մարտ ամսվան առաջին 3-4 շաբթիները գկոչվին «Սև ճորեքշաբթի» եւ հադուկ իմաստ կգրեն։ <th>արերով շարունակվող այս ավանդույթը քառնան քալուստը գաստարարէ։ Այս օրերուն արևիներն իրենց դուներուն եւ սրփավայրերուն մեջ մոմ կվարեն, մադաղ գնեն եւ դիսական քաղծրավենիկ կփաժնեն։ Այս წەسերով դերսիմցի արևիները կցանցան, որ դարին բարի ըլլա, չար ուժերը վտարվին։ Պազմատիվ արևիներ մարտի 29-ին վերջին 7-ի օրը հավակված էին դերսիմի ֆյլումուրի և մնցուր քեդերու միախառնման տեղը իրենց խոսկով գոլա չեթու գոչված սրփավայրը, ուր մոմեր վարեցին եւ դոնագան քաղծրավենիկ բաժնեցին հավակվածներուն։ Արևի քաղաքացիներեն մեկը այսպես ներգայացուց։ Մարտ ամսվա 7-ի օրերը գուքանգ այս սրփավայրը աղօթելու Մարտի 4-րդ շաբաթը փնությունը gartnna, եղանակը գդակնա, որอัล գխորրտանշե քարնան մուտկը։ Արևի հավադացիալները գուքան այստեղ վարելու իրենց կանթերներն ու մոմերը աղոթելու, մադաղ անելու, աստուծո շնորհակալություն հայտնելու եւ երկրբակելու համար։ Այստեղ երկու քեդի ճուրերը գխառնւին իրաշ։ Իհարկե անցյալին այս վայրը ավելի քեղեցի էր։ Հետո չրամփարներ գառուցեցին եւ հոսող ջուրը վերածվեցավ լճակի։ Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանը արդեն ավանդույթ ծարծուցած է աշխեն Վիրաբյանի հեղինակային հոտվածաշարով լուսապանել Արեմտյան Հայաստան աբրոխ փնիկ ցեղերու զակումնապանությունն ու ցุลման վտանգներուն հետ կապած հարցերը։ Դերսիմի արևիներու sev chorek shapti-ին ավանդույթը գվգայ է, որ անոնք հայկական ցեղին գបត្តិկանին, որոնք անգաղ փրնի իսլամացվելու հանգամանքեն, գբահբանեն նախնիներու հայկական ծովորույթները։ Այս ավանդույթներ արմատներով գահացնի նախաքրիստոնեայական շրջան, երբ բոլոր հայեր նարեւի էին եւ մարդի վերջը գդոն էին փնության Զարթոնքը, որ քրիստոնեությունն իդք համընկավ Սուրբ Սադիգի դոնագադարության Ջրակալուիսի արարողության հետ։ Հաջորդ ավանդույթներուն՝ পিডի Անտրատաննակ ըս դոնացույցի։ Բադմագան Արդաշատ Մայրաքաղակի դարածքին পিডի ստեղծվի Արդաշատ Մայրաքաղակ բադմամշակութային արքելոցը։ Այս որոշումը ընդունված է Հայաստանի Հանրապետության ղարավարության մարտի 39-ին։ Արդաշատ Մայրաքաղաքը Արգա հուշարձաններով եւ Բաթմագան միջավայրով այսօր գահանտի սանա հանրապետական նշանակության հուշարձան եւ ընդգրկված է pedagan ծուսագի մեջ։ Արքելոցի ստեղծումը պիտի աբահովե հուշարցանախումբի ամբողջ տարածքի բացշաճ բահբանությունը, մասնակիտական ամբողջական ուսումնասիրման եւ հանրահրչակման հնարավորությունը սփոսաշրջային երթուղիներու մեջ արքելոցի դարածքի ներքրահավումը, ինչպես նաեւ pédagogական նյութական օժանդակության արավել արթյունավետ օգտագործումը։ Այժմ Միյասին ունգընտրենք հայ ժողովրդական գայնի խորոտ եւ ախնի նոբարերկներու եղանակները։ 穷。 մեր այս սորվան լարահոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարիավ